Բան ցոլակյան նախ ստեղծված իրավիճակի մասին դուք փաստորեն արդեն երկրորդ անգամ ճիշտ եմ ես կոնֆիրմացեցիք Նիկոլ Փաշինյանի թեկնածությանը որն էր այս որոշման հիմքում հա հիմնական պատճառը ինչու այս որոշում կայացրեցիք եւ ինչպես եք տեսնում հա իրավիճակի հետագա գործընթացը զարգացումները Դուք ես առաջ անգամ քվեարկելուց հետո ասեցի ինչ եմ արում քվեարկել եւ նույնը կրկնում եմ Այստեղ նոր ավելացնելու բան չունեմ։ Մասնավորապես։ Ну, ես ասացի, որ կա խիղճ, կա խաղաղության մասին մտածելու։ Եվ դրանից ելնելով ես արել եմ քայլ։ Եվ արդեն հետագա զարգացումները ինչպես եք պատկերացնում ծանոթ եք Նիկոլ Փաշինյանի մոտեցումներին, նրա քայլերին, այսինքն արտահայտ ընտրություններ, որից առաջ։ Չեմ կարող ասել որևէ բան։ Չեմ կարող ասել, որովհետև ես ինչ որ լսել եմ, որ մամուլից եմ տեղեկացված ես ամեն ինչի մասին, եւ տեղեկացված եմ հրապարակային ելույթներից։ Այլ ձևով ես տեղեկ չեմ, թե ինչ է լինելու, ինչ չի լինելու, ինչ է արվելու, ինչ է մտադիր անելու։ Ես հայտարարությունների մասին ուղղակի գիտեմ։ Եվ պան Ցուլակյան, ընդհանուր առմամբ ձեր գնահատմամբ ինչ տեղ ունեցավ Հայաստան, երբ որ Նիկոլ Փաշինյանը ապրիլի 1-ին Գյումրիից իր քայլերը սկսեց, դուք պատկերացում ունեիք, որ այն այսպիսի հանգուցալուծում կունենա։ Չունի։ Ես մեր մոտ շատ է եղել այսպիսի բաներ։ Եվ որևէ մեդի մտքով իմ կարծիքով չի անցել, որ սա կարող է դառնալ այսպիսի համաժողովրդական շարժում։ Այսինքն կարծում եք մարդկանց հնարավոր չի լինի մոբիլիզացնել։ Չէ, ես չէի շատ այդքան խորացել դրա մեջ, ոչ էլ այդքան ուսումնասիրել այս ամբողջ process-ը, որ մտածում էի, որ չի լինի այդքան մեծ զանգվածների կողմից ընդվզում, որը եղավ, որին ականատես եղանք։ Հիմքերը որն էին, ինչու մարդիկ այսպես փողոց դուրս եկան ես ձեզ։ Գիտեք, ամեն օր ասում են դրանց մասին, ես չեմ պետք ասեմ։ Որովհետև նախորդ տարիներին էլ ենք մենք տեսել, մենք ունեցել ենք հա ինչ որ ընդվզման փորձեր, եղել են մի բաներ, բոլորը ինչ որտեղ վերջացել են, ինչ որտեղ ավարտվել են անարդյունք։ Սա մի շայլ էր, տարբեր մեր բոլորից։ Եվ ես չեմ կարող ասել, որ ես այս ժամանակ կարող եմ մտածել, որ սա այսպես ավարտվում է։ Որն էր տարբերությունը։ Տարբերությունը հավանաբար տեխնոլոգիաների մեջ էր, հավանաբար նաև կա այդպիսի բան մարդկանց մոտ հավաքված։ Դա էր։ Պարոն Ցուլակյան, Նիկոլ Փաշինյանը ձեր քվեարկությունից հետո իր ելույթում ասաց, որ ձեր անունը ոսկե տառերով կգրվի այս համարորդական պատմության մեջ։ Դուք ի պատասխան Նիկոլ Փաշինյանին ինչ որ կոչ խորհուրդ ունեք, հաշվի առնելով լսելով նրա հայտարարությունները, նրա ելույթները, շարժման հետագա ընթացքի հետ կապված ձեր ինչ պատկերացումներով կկիսվեք։ Չէ, եւ հիմա դրա ոշտերն է այդ ժամանակը։ Ես ընդհանրապես ասեմ ձեզ հետևյալը, ես կուսակցական չեմ, անկուսակցական եմ, ճիշտ է, հանրապետական խմբակցության մեջ եմ, բայց անկուսակցական եմ, ես ինչ որտեղ նաև, այսպես ասեմ, որևէ մեդի դեմ կամ որևէ մեդի համար չէ որ քվեարկել եմ, ես ասեցի ինչ եմ արել քվեարկել, եւ այսօր արդեն պահն էր հասունացել, որ պետք է հանդիստ ստեղծվի մի իրավիճակ, երբ որ նոր ստեղծվող իշխանությունը կարողանա աշխատել։ Ես միակ բանը, որ կարող եմ ասել, նաև որ պետք է հնարավորություն տանք, որպեսզի աշխատեն։ Բոլորս, մեր ամեն մեկ իր տեղով, իր հերթին, չգիտեմ, բոլորը հնարավորություն պետք է տան, որ աշխատեն։ Երբ որ աշխատանքի մեջ կթերանան, ինչ որ սխալներ կլինեն, այն ժամանակ նաև ասելիք կլինի։ Իսկ եթե լավ կլինի, փառք ու պատիվ լավ լինելու դեպքում։ Պարոն Ցուլակյան, ըստ էության ձեր գործընկերները հանրապետական խմբակցությունից մեկ շաբաթ հետո հանգեցին այն որոշման։ Չեմ կարող ասել որևէ բան։ Չեմ կարող ասել։ Հա, ձեզ ինչ ներխանգարում մեկ շաբաթ։ Եվ այն մեղադրանքներին որևէ ձև կցանկանաք պատասխանել, որ կուսակցության ներսից որևէ ձև պիտակավորում են ձեր որոշումը դավաճան
դավաճանի պիտակավորում են տալիս դրանց որը պատասխան։ Դե իսկ կարծիքները ասում են, լսում եմ, ականջիս կգնում է, հետո ես գնում եմ, որ ես ճիշտ եմ արել, որովհետև ես առաջորդվել եմ նրանով, որ խմբի շահը ստորադասել եմ մինչ ավելի մեծ շահի։ Պարոն Սուլակյան, իսկ ինչպես է կօրինակ տեսեք հենց նույն եթե այդ դավաճան պիտակավորման սկզբունքով առաջնորդվենք, ստացվելու է շատերը օրինակ լավ մասնագետներ միգուցե չցանկանան շարունակել աշխատել Նիկոլ Փաշինյանի հետ կառավարությունում, բայց նրանք հա պետականության համար կարևոր նշանակություն ունեցող մասնագետներ, իրենց չցանկանան, թե իրենց հետ չցանկանան։ Երկու դեպքում էլ, այ դուք ինչպես եք պատկերացնում։ Չէ, կարծիքով պետք է աշխատեն, ինչի մասն է խոսքը։ Պետք է աշխատեն, պետք է մեր ժողովրդի համար արվում ինչ որ արվում է։ Եթե ես նորից եմ կրկնում, ամեն ինչով պետք է մենք փորձենք օգնել, որպեսզի իշխանությունները անեն այն ինչ որ այսօր լսում ենք։ Իսկ լսածը բավականին լավ բաների մասն ենք լսում։ Եթե մենք կարողանանք օգնել և դրանք իրագործվեն, կյանքում շատ լավ բան կլինի մեր համար, բոլորիս համար։ Եվ Նիկոլ Փաշինյանի թիմից, այսինքն Արադ Միրզոյանը, ով այսպես ասենք վերջին առաջի հայտարել էր, որ ձեզ ԱԱՀ պետի պաշտոնում է տեսնում։ Լսել եմ ես այդ հայտարարությունները, բաները, որևէ կապ, որևէ բան ես չունեմ, որևէ մեդի հետ։ Եթե ստանաք այդպիսի առաջարկ, չեմ կարող որևէ բան պատասխանել հիմա։ Բայց պատրաստ եք այդպիսի պատասխանատվություն ստանալ։ Շատ բարդ բաների մասին ենք խոսում հիմա, ես չի ուզենա այդ մասին խոսել։